քննարկում ենք հարց համար 19 Հայաստանի Հանրապետության Երևանի ավտոբուս փարք բաժնետիրական ընկերության եւ վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի միջև Երևանի ավտոբուսների ծրագիր դրամաշնորհային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման է ներկայացվում Հայաստանի Հանրապետության Երևանի ավտոբուս ՓԲ-ի եւ վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի միջև դրամաշնորհային համաձայնագրերին հավանություն տալու հարցը։ Ուզում եմ մի քիչ նախապատմությունը ասել, որ խորհրդատվական ընկերությանը պատվիրվել էր ուսումնասիրել Երևանի հանրային տրանսպորտի ցանցը, որի արդյունքում մշակվել է նոր տրանսպորտային ցանց եւ առաջարկվել է այդ ցանցը գործարկելու համար գնել 845 հատ տարբեր չափի ավտոբուսներ, որպեսզի կարողանա այդ նոր ցանցը սպասարկել ամբողջ մայրաքաղաքին եւ այդ ֆինանսական աջակցության շրջանակներում վերակառուցման եւ զարգացման եվրոպական բանկի հետ դեռ 19 թվականից քննարկումներ են տեղի ունեցել ընդհանուր հաշվով բոլոր ավտոբուսները ձեռք բերելու համար անհրաժեշտ կլինի 120-ից 150 միլիոն եվրո գումար այս համաձայնագրերը վերաբերում են ընդհանուր առմամբ 25 միլիոն եվրոյի, որից 20 միլիոնը վարկ է, 5 միլիոնը դրամաշնորհ, խոսքը 100 հատ 12 մետրանոց ավտոբուսի ձեռքբերման մասին է, կոչվում են ցածրահատակ ավտոբուսներ, որոնք բավական լավ հարմարեցված են մեր բոլոր հայրենակիցների համար, հայտարարվել է փետրվարին դեռևս մրցույթ եւ մրցութային փուլում է հիմա գտնվում, այսպիսով երկու համաձայնագրեր են, մեկը վարկային, որը կնքվում է Հայաստանի Հանրապետության եւ ՎԶԲ-ի միջև 20 միլիոն եվրոյի մասին է խոսքը 15 տարի ժամկետով եւ երկրորդ համաձայնագիրը դրամաշնորհային համաձայնագիր է, որը կնքվում է Հայաստանի Հանրապետության ՎԶԲ-ի եւ Երևանի ավտոբուս ՓԲ-ի միջև 5 միլիոն եվրոյի մասին է խոսքը, այսպիսով կարող ենք ասել, որ սա կառավարության հերթական խոշոր աջակցություն է Երևան համայնքին, որպեսզի կարողանա տրանսպորտային ցանցի իր առջև դրված խնդիրները լուծել եւ ամբողջովին նոր ավտոբուսներով, նոր պարկով տրանսպորտային երթուղային ցանց ունենալ։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան։ Հարգելի գործընկերներ, այս հարցը մենք բավական երկար ժամանակ քննարկում ենք։ Իհարկե Երևանի ավտոբուսային պարկի պահանջարկը շատ ավելին է, եթե չեմ սխալվում, մոտ 700 ավտոբուսների անհրաժեշտություն կա ընդհանուր առմամբ Երևան քաղաքում եւ ըստ էության այստեղ գործ ենք ունենալու նաեւ մասնավոր հատվածի ներգրավմամբ ամբողջ Երևանի տրանսպորտային համակարգը աշխատելու է համայնքային եւ մասնավոր տրանսպորտային ընկերությունների փոխգործակցությամբ եւ աշխատելու է միասնական տոմսային համակարգով եւ այստեղ ինչի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել, որովհետեւ այս որոշումներով մենք իհարկե հարցը կլուծենք միջնաժամկետում, բայց երկարաժամկետում պետք է կարողանանք արմատական լուծման հանգել։ Ինչու՞մ է խնդրեմը։ Տեսեք, եթե մենք ուզում ենք ունենալ ժամանակակից քաղաքակիրթ համակարգ, ավտոբուսների շահագործման ժամկետը, որպեսզի նրանք պատշաճ վիճակում լինեն, 10 տարի է։ Հիմա խնդիրը հետեւյալն է, կառավարությունը այս վարկը վերցնում է եւ ենթադրենք էլի միջոցներ կներդրվեն, որևէ միջոց կներդրվի եւ մենք կգնենք ենթադրենք անհրաժեշտ քանակի ավտոբուս։ Եվ ըստ էության 10 տարի հետո այդ ավտոբուսային պարկը թարմացնելու անհրաժեշտություն է լինելու եւ ըստ էության նաեւ կա, որ մենք այո պետությունը վարկ է վերցնում, ավտոբուսը ձեռք է բերում եւ եթե այս վարկի գումարը կամ նրա ինչ-որ մասը չի վերադարձվում, ստացվում է, որ կառավարությունը փողը ծախսում է, ավտոբուսները ձեռք բերում, 10 տարի հետո էլի պիտի փող ծախսի, էլի ավտոբուսներ ձեռք բերի, որովհետև սրանք դուրս են գալու շարքից, հետո 10 տարի հետո էլի ավտոբուսը ձեռք բերի, այսինքն պետական պարտքով
տրանսպորտային համակարգ աշխատացնելու խնդիրն է ծագում։ Սա որպես մեկնարկ ընդունելի եւ հասկանալի է, բայց մենք պետք է ունենանք համակարգ, որ այս համակարգը նաեւ որոշակի եկամուտներ գեներացնի։ Ես չեմ ասում 100%, բայց պետք է որոշակի եկամուտներ գեներացնի, այլապես կստացվի, որ մենք պարտք ենք վերցնում, անդադ պարտք ենք վերցնում, որպեսզի տրանսպորտային համակարգ ունենանք, կամ էլ այլընտրանքներն է, որ տրանսպորտային համակարգ չունենանք։ Եվ հետևաբար նաև ես այս խնդիրը առաջադրել եմ Երևանի քաղաքապետարանին, որ այստեղ պետք է լինեն լուծումներ, որպեսզի մենք ոչ թե ժամանակի այս կոնկրետ հատվածում խնդիրը լուծած լինենք, այլ մենք ունենանք համակարգ, որը անընդհատ ինքը աշխատի, վերարտադրվի եւ անհրաժեշտ ներդրումները անհրաժեշտ ժամկետներում տեղի ունենան, որ հակառակ դեպքում կստացվի, որ մենք այս ավտոբուսները ձեռք ենք բերում, ուղղակի կառավարությունը այդ պարտքը փակելու է, ավտոբուսները մաշելու են եւ մենք 10 տարի հետո կանգնելու ենք այս նույն ելման կետի վրա եւ ստիպված ենք լինելու որոշում կայացնել նորից նույն ճանապարհով գնալ կամ էլ վերադառնալ գազելների տրամաբանությանը։ Գազելների տրամաբանությանը վերադարձ չի լինելու եւ չպիտի լինի, մենք դա դեռ 2017 թվականին ենք խոստացել եւ Երևանը պետք է ունենա պատշաճ տրանսպորտային համակարգ, ընդ որում ես կարծում եմ նաեւ որ մեր առաջիկայում իրականացվող ծրագրերի շրջանակներում մենք պետք է հոգ տանենք, որ արդեն էլեկտրո ավտոբուսների մուտքը տեղի ունենա մայրաքաղաք, ինչու՞ չէ հետագայում նաև մեր այլ քաղաքներ, որտեղ տրանսպորտային համակարգ կա եւ այս ուղղությամբ մենք պետք է շարժվենք։ Այս որոշումը շատ կարեւոր է, բավարար քննարկված է, բայց դեռ չի նշանակում, որ բոլոր հարցերը մենք լուծել ենք։ Խնդրեմ, եթե դիտարկումներ, հարցեր համեցեք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, եւս մեկ արձանագրում, այո, այս գործարքը երկար ժամանակ քննարկվել, մշակվել է, բայց մենք այս գործարքը ամփոփել ենք Եվրոմիության հետ 26 միլիարդի համագործակցության շրջանակներում եւ այդ պայմաններով, թե դրամաշնորային բաղադրիչը, որ ես համարում եմ էական այս գործարքի համար, եւ թե վարկային պայմանները պայմանավորված են հենց այդ համագործակցության պայմանավորվածություններով 5-րդ ուղենիշն է դասական իմաստով Երևանին վերաբերող եւ շարունակելով ձեր միտքը ասեմ, որ սա առաջի գործարքն է, բայց ինքը տիրաժի ենթակա պայմանավորվածություն եւ գործարքա պոտենցիալ եւ եթե մենք այս բնապահպանական նորմերով շարունակենք այս գործառույթը ճիշտ մոդելի գալով ըստ էության մենք կարող ենք անսահմանափակ գործիքակազմով վերջնական լուծել տրանսպորտի հարցը Երևանում, իսկ հետո նաև տարածել մասնավորապես Սյունիք որպես պատրաստի լուծում։ Եվ այդ իմաստով սա էլ է շատ կարևոր, այո, գուցե ծավալը հիմա տենց շատ մեծ չի, բայց սկիզբը, մեկնարկը կարծում եմ որ շատ կարևոր է եւ դա էլ կարևոր նշանակություն ունի այս իմաստով։ Այո, այստեղ տեսեք, այս պահի մեր հիմնական խնդիրը որն է, որ մենք հիմա վերցնենք մի ամբողջ փաթեթով բոլոր կամ մի ամբողջ փաթեթով չէ, հետեւյալն է, որ մենք պետք է այսօր հստակ ձևակերպենք, թե 10 տարի հետո, երբ որ այս ավտոբուսային պարկը մաշվի, ինչ է լինելու։ Երբ որ այդ բանաձևի շուրջ վերջնական եզրակացության կանք, արդեն կարելի է մնացածը, ինչպես ասում են, տեխնիկայի հարց է, հոսքագծի վրա դրված կգնա եւ միջև վերջ կլուծվի։ Եվ հետեւաբար նախորդ օրը կարծում եմ, որ բյուջետային քննարկումների շրջանակում մենք այս հարցը բավարար այս փուլի համար քննարկեցինք եւ կարծում եմ, որ մենք այդ քննարկումների այսպես ասած առաջնորդությունը պետք է իրականացնենք, որպեսզի բանաձև դնենք, որը կիրառենք նաեւ մյուս համայնքներում նույնպես։ Որտեւ ասենք Գյումրի, Վանաձոր, առնվազն Գյումրի, Վանաձոր եւ մյուս համայնքներում նույնպես մենք պետք է այս հարցի մոդելը ունենանք, հստակ աշխատանքի բաժանում անենք, պարտավորությունները ֆիքսենք, կառավարությունը ինչ է անում, տեղական ինքնակառավարման մարմինները ինչ են անում, որպեսզի ելի եմ ասում, այստեղ խնդիրը ինչի մեջ է,
որ չստացվի, որ մենք եկանք ասցինք բան ենք կներեք մի քիչ փակագծերը բացեմ, մենք գանք ասենք, վայ մենք Երևանի, Գյումրիի, Վանաձորի տրանսպորտային հարցը լուծեցինք։ Հետո հաջորդ իշխանությունը, հաջորդ կառավարությունը եկավ, ասեց, բայց մի րոպե, պարտք եք վերցրել, հարցը լուծել եք, հիմա մենք եկել ենք այդ բոլոր ավտոբուսները շարքից դուրս են եկել, բայց մենք հիմա ինչ անենք։ Նորից պարտքը վերցնենք, այդ ժամանակ մենք պետք է այնուամենայնիվ այս համակարգը աշխատացնելու, որպեսզի համակարգը որոշակի գումար գեներացվի, ինչը չի նշանակում, թե մենք ասում ենք, որ այն պետք է լինի շահութաբեր, ինչը չի նշանակում, թե մենք ասում ենք, որ իրենք պետք է այդ պարտքը սպասարկեն, բայց ընդհանրապես մեր բոլոր մեր քաղաքական ուղեգիծը ընդ որում հետևյալն է, մենք այսօր մշակութային կազմակերպությունների առաջել ենք այդ խնդիրը դնում, պարզ է չէ, որ մշակութային կազմակերպությունները պետքա պետական բյուջեի կողմից ֆինանսավորվեն, բայց մենք ասում ենք բոլոր կազմակերպությունները պետքա սեփական եկամուտները ավելացնեն, սեփական եկամուտներ գեներացնեն, մենք չենք ասում, որ էլի իրանք պետքա շահույթով աշխատեն, ոչ, մենք ասում ենք պետքա սեփական եկամուտները ավելացնեն, այս 2019 թվականին ենթադրենք 1000 դրամ սեփական եկամուտ են ունեցել, 21-22 թվականին 1200 եւ այդպես շարունակ, որպեսզի օրգանիզմը աշխատի, հակառակ դեպքում ստացվում է, որ մենք ինչ-որ պալիատիվ քաղաքականություն ենք անընդհատ վարում, որ օգնում ենք, որպեսզի բանի այնքան որ դանդաղ մարում տեղի ունենա, այս քաղաքականությունը վատ քաղաքականություն է, եւ այդ քաղաքականության տրանսպորտի ոլորտում արդյունքներ, որ մենք տեսնում էինք 2018-19 թվականներին, երբ որ այսօր էլ Երևանի տրանսպորտային ցանցը, այդ մեծ հայտնի գազելները եւ այլն, ըստ էության այսօր էլ պարզվեց, որ իրանք տեսնում եք ոլորտ ինչա կատարվում եւ բազմաթիվ հետևանքներով։ Համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, ես ոնց որ գայթակղությանը չդիմացա։ Խնդիրը ինչ որ դուք դնում եք, հենց սկզբունքային է նրանով, որ այս ինստիտուտը ձևավորվի։ Երևան քաղաքի տրանսպորտի հարցը։ Ու այդ խնդիրը միայն այս ավտոբուսները չեն լինելու, դրա մեջ անպայման մետրոն կա եւ մետրոյի զարգացումը։ Եթե այս տրամաբանության մեջ մենք նայում ենք ու հետևում ենք նաև տարբեր մայրաքաղաքների ու մեծ քաղաքների տրանսպորտային հարցի լուծմանը, ձեր հարցած հարցը լուծվում է։ Այսինքն 10 տարի հետո, երբ որ մենք կարիք ունենանք կամ 5 տարի նոր ավտոբուսի, նման վարկային միջոցների այս քանակությամբ կարիքը չի լինում։ Եվ սա քաղաքային իշխանության հիմնական խնդիրն է, առավելևս Երևանի պայմաններում։ Ու Երևանում բացի կոնկրետ ավտոբուսներից ընդհանրապես տրանսպորտային ցանցի խնդիր կա։ Այն կահավորումները, որ կան, որից մեր քաղաքացիները օգտվում են, դրանք ընդհանրապես Երևան նման քաղաքին անհարմարություն է ստեղծում։ Ժամանակի առումով, կանգառների առումով մարդիկ պետք է շահագրգռված լինեն օգտվել հասարակական տրանսպորտից։ Այս խնդիրը պետք է լուծվի։ Այսօր օրինակ տաքսիները թանկացել են, մարդիկ այլ հնարավորություն չունեն, որտեղ մեր տրանսպորտը լավը չի կամ չի հասցնում։ Եվ եթե նայում ենք մետրո հասարակական տրանսպորտ ու նաև ձեր ասած խնդիրն ենք դնում քաղաքային իշխանությունների առջև, որ դուք պետք է աշխատեք նաև եկամուտներ ունենալ, իհարկե պետությունը նաև իր միջոցները պետք է տա։ Հարցը լուծելի է, հարցը տեսանելի է։ Ուղղակի պետք է հարցը դնել հստակ ու պահանջել իշխանություններից, քաղաքային իշխանությունից ինքը մեզ ներկայացնի կամ իրեն առջև գոնե այդ խնդիրը, թե ոնց է տեսնում առաջիկա մի քանի տարիներին տրանսպորտի զարգացման խնդիրը։ Պարոն Խաչատրյան, դուք շատ կարևոր հարց բարձրացրեցիք, ուզում եմ ասել, որ սրանք միայն ավտոբուսների ձեռքբերման գործողություն չեն, որովհետև ներդրվում է հենց տրանսպորտային նոր ցանցը, այսինքն սա ուղղակի ավտոբուս չէ, որ մենք ասում ենք, հիմա այդ գազելների փոխարեն այս ավտոբուսները պետք է եղել, հիմա տրանսպորտային նոր ցանց է երթևեկում եւ այո, աշխատում են, քաղաքային իշխանությունը աշխատում է, կառավարությունը աշխատում է եւ իմ ասածը այն է, որ այդ աշխատանքը հնարավորինս արագ ամփոփենք, որպեսզի արդեն խնդիրը բանում բովանդակային առումով համարենք լուծված, տեխնիկական առումով կմնա տեխնիկական հարց ընդհանրապես լուծելու։ Համեցեք պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ պարոն վարչապետ, մենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության քաղաքապետարանի եւ եվրոպական վերակառուցման եւ զարգացման բանկի հետ շատ
մանրամասն քննարկումներ ենք ունեցել բովանդակության շուրջ եւ ստացված փաստաթուղթ արդեն այդ բոլոր պատկերացումները ըստ էության ամփոփում է այն մասին, որ վերաբերում է մեր միջազգային ֆինանսական հաստատության հարաբերություններին, այնուամենայնիվ մեկ հարց կա, ուշ երեկոյան 3 ենք հստակեցրել, կխնդրեմ, որ ձեր համաձայնությամբ մինչև ստորագրման ներկայացնելը այդ ուղղումը կատարենք, նոր ներկայացնենք, շնորհակալ եմ։ Շատ լավ։ Իմիջիայլոց բան Գրիգորյան, ես ճիշտ եմ, չէ՞ հիշում, որ Եվրամիության հետ մեր համատեղ ծրագրի մեջ մետրոպոլիտենի հետ կապված էլ շատ մի կարևոր կտոր կար եւ Հա, պարոն վարչապետ, իհարկե, որովհետև ձեր ասած տրամաբանությունն է դրած մեր համագործակցության սկզբունքներում։ Մենք ոչ թե լուծում ենք ֆինանսական միջոցներ հայթայթելու գույք գնելու խնդիր, մենք լուծում ենք տրանսպորտի խնդիր։ Այո, մի բաղադրիչ կար մետրոյով, այո, մեկ բաղադրիչ կար կայանների հետ։ Այնտեղ բազմաբաղադրիչ է, որովհետև իրոք մեր համագործակցության նպատակը բխում է մեր ռազմավարական նպատակներից, իսկ մեր ռազմավարական նպատակը տրանսպորտի կազմակերպում եւ ճիշտ ալգորիթմի որոշում, այդ թվում ֆինանսական ճիշտ մոդելի, որպեսզի դա լինի տևական աշխատող մեխանիզմ, այլ ոչ թե գույք, որը ինչպես դուք ճիշտ նշեցիք, ուղղակի 5 տարի հետո կմաշվի եւ կստիպված կլինենք նորը գնել։ Ըստ էության քաղաքային իշխանությունների հետ մեր պայմանավորվածություններն են դրանք, որովհետև մենք չենք կարող այս ֆիսկալ տարածքը զբաղեցնել գույք գնելու համար։ Դա ուղղակի անիմաստ է։ Մենք այս գործողությամբ ուզում ենք դնենք ստանդարտը, պիլոտ որպես, ու այդ ստանդարտի շուրջ ձևավորենք հետագա մեր համագործակցությունը տրանսպորտի կազմակերպման։ Դա կլինի մունիցիպալ բոնդեր, դա կլինի ՊՄԳ գործարքներ, ի վերջո մենք կարող է ծառայություն էլ գնենք մասնավորից եւ վերջ, բայց որպեսի մոդել ունենանք ու նկարագրենք, թե մեր ցանկությունը որն է, այս գործարքը որպես մեկնարկային այս ձևով անում ենք։ Համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, ուզում եմ մի քանի տվյալ նորից շարունակեմ, 845 ավտոբուս, որպեսզի նոր ցանց ունենանք, ենթադրվում է մոտ 650-ը քաղաքապետարանի պարկը կլինի եւ մոտ 200-ը մասնավոր գործընկերները ներկայացված կլինեն։ Այն ավտոբուսները, որի մասին խոսում ենք, 100 հատ 12 մետրանոց, կարծես մեր մայրաքաղաքի համար ամենահարմար չափերից է եւ բավական կիրառելի։ Ուզում եմ նշել, որ ավտոբուսները նաև սեղմված բնական գազով են, գործարանային արտադրությամբ հենց այդպես, որը ենթադրում է եւ էկոլոգիական առումով որոշակի ավելի մաքուր վառելիք եւ նաև որպես էժան վառելիքի միջոց։ Ուզում եմ արդից օգտվել ասել, որ մենք նաև կարծես հասանք նրան, որ մարզերում մրցույթներ ենք հերթով կայացնում եւ վերջերս կայացավ Կոտայքի մարզի մրցույթը, որտեղ մեկ ընդհանուր լոտով մրցույթ է հայտարարվել եւ ընկերություն կա, որը պետք է սպասարկի ամբողջ Կոտայքի մարզը եւ ներմարզային երթուղիները եւ Կոտայքի մարզի տարբեր բնակավայրերից դեպի Երևան, խոսքը 130 փոխադրամիջոցի մասին է, տարբեր չափերի, առաջիկայում նոյեմբերի 11-ին կունենանք Արմավիրի մարզի մրցույթը, եթե այս հաջողությամբ կարողանանք իրականացնել, մենք ոչ միայն Երևանի, այլև հանրապետության տրանսպորտային ցանցի եւ վիճակի նոր ավտոբուսների հարցը կլուծենք եւ կսպասարկենք բոլոր բնակավայրերը, այդ թվում փոքրականակ բնակչություն ունեցող եւ մի կարեւոր շեշտադրում էլ մրցույթներում առավելություն է տրված այն ընկերություններին, որոնք էլեկտրոմոբիլներ կամ ավելի մաքուր վառելիքով մեքենաներով կներկայանան։ Շնորհակալություն։ Այն Կոտայքում արդեն հաղթող կա։ Հիմա քննարկման փուլն է, եթե իրավական հարցերը ամեն ինչ նորմալ լինեն, Այսինքն հաղթելա թե դեռ մրցույթ մասնակից կա փաստաթղթերի Դե դիտարկման։ որ այդ թեման բացեցիք, պարոն Սանոսյան, կարծում եմ արժի բարձաբանել, թե ինչի մասին է խոսքը։ Նախ Երևանի հետ կապված, երբ որ ասում ենք տրանսպորտային ցանց, ինչ տարբերություն, որպեսզի հանրությանը նաև բարձ լինի, ինչ տարբերություն ավտոբուսներ գնելու եւ տրանսպորտային ցանց ներդնելու միջև։ Այստեղ տարբերությունը նրանում է, որ մենք ստեղծում ենք համակարգ, որը ունենա միասնական տոմսային համակարգ եւ քաղաքացին, ասենք, մեկ օրվա մեջ մի անգամ վճարում կատարի տեղաշարժվելու համար եւ ինքը
պարտադիր չլինի, որ եթե ենթադրենք ինքը Մալացիա Սեբաստիայից Նորքի զանգված հասնելու համար ուղիղ տրանսպորտ չկա, ինքը ստիպված լինի մի քանի անգամ վճարումներ կատարել։ Այդ ճանապարհի մի հատվածը կարող է գնալ ավտոբուսով, մյուս հատվածը մետրոյով, հետո նորից ավտոբուսով, բայց ինքը այդ օրվա համար ունենա մեկ տոմսային համակարգ եւ հետո տրանսպորտային ցանցը, որը հետազոտվել է, կառուցվում է այնպես, որպեսզի կանխատեսելի լինի, թե մարդը որտեղ անցումային ինչ կետեր պետք է լինեն, որպեսզի այս գործողությունը կատարվի։ Մարզերի պարագայում մենք հիմա փորձում ենք գործարկել, փորձում ենք դեռ 100%-ով վստահ չենք, որ կստացվի հետեւյալ համակարգը։ Այստեղ մենք գնում ենք համագործակցության էլի մասնավոր ընկերության հետ, բայց մենք ինչ ենք ասում։ Ասում ենք, եթե նախկինում հիշում եք, որ առանձին գծեր էին դրվում մրցույթի, ինչ որ համայնքից, ինչ որ համայնք։ Մենք ասում ենք, որ մարզի տրանսպորտի սպասարկումն ամբողջ ցանցն է դրվում մրցույթի։ Եվ այն ընկերությունը, որը շահում է, ինքը այդ առանձին գծեր մրցույթի դնելու հետ կապված ինչ խնդրեմ կար, որովհետև գծեր կային, որոնք շահութաբեր էին, գծեր կային, որոնք վնասաբեր էին։ Հիմա շահութաբեր երթուղիներում մրցույթը մասնակցությունը շատ մեծ էր, այդ հատվածում շատ թեքիչ տանելի տրանսպորտ լինում էր, իսկ այն հատվածում, որը շահութաբեր չի, այդտեղ ընդհանրապես մասնակիցներ չկան եւ մենք այսօր ունենք գյուղեր, համայնքներ, որտեղ ընդհանրապես տրանսպորտ չի մտնում։ Այսինքն հասարակական տրանսպորտ չկա։ Դրա համար մենք ամբողջ մարզի տրանսպորտային ցանցը դնում ենք մրցույթի, ասելով, որ այն ընկերությունը, որ գալիս է, այդտեղ կան շահութաբեր գծեր, կան ոչ շահութաբեր գծեր, շահութի մի տեղում շահույթ է ստանում, իսկ մյուս տեղում այդ շահույթը պետք է օգտագործի նաև այդ ոչ շահութաբեր գծերը սպասարկելու համար։ Հիմա այդ գործընթացը սկսված է, ել եմ ասում, մենք դեռ պրակտիկայում պետք է համոզվենք, թե ինչքանով է աշխատում, հույս ունենք, որ կաշխատի, եթե պարզվի հանկարծ, որ ինչ որ բան այն չէ, մենք պետք է նորից բովանդակությունը մշակենք, լրացնենք, որպեսզի այդ խնդիրը նույնպես ֆունդամենտալ առումով լուծենք։ Այսինքն հիմա մենք տարբեր հատվածներում, Երևանում էլ այնուամենայնիվ մոտ 70%-ով համայնքային նշանակության պարկ կլինի, բայց նաև 30%-ը նույն ստանդարտին, պարոն Գրիգորյան, եւ որ ասում է ստանդարտը, այս ստանդարտը դրվում է այն մասնավորը, որ ներգրավնի, ինքն էլ պետք է այդ նույն ստանդարտով աշխատի, ավտոբուսները եւ այլն, եւ այդտեղ էլ առանձին վճարումներ չեն լինելու, այլ լինելու է տրանսպորտի շարժման որոշակի կիլոմետրաժով այդ ընկերությունները վճարվելու են, այսինքն շատ լուրջ եւ խորքային բարեփոխում է, որը պետք է տեսնենք, հույս ունենք, որ լավ արդյունքներ կտա եւ պետք է տեսնենք, թե ինչ արդյունքներ կտա։ Եվ հնդածս պետք է իհարկե լավարկենք անընդհատ։ Վարչապետ այս բարեփոխումների շրջանակում պայման չմոռանանք նշել բոլոր համայնքներում եւ մարզերում ճանապարհների վերականգնումը։ Միջհամայնքային, ներհամայնքային եւ սա շահագրգռում է մասնավորին այստեղ գալ, որովհետեւ եթե ճանապարհները սարքին չեն, դա շատ մեծ ծախսեր է մասնավորի համար եւ նրանք շահագրգռված չեն ընդհանրապես մասնակցելու։ Իսկ հիմա երբ որ տեսնում են, որ ոչ միայն մայրուղիներն են կառուցում, այլ նաեւ ներհամայնքային, միջհամայնքային ճանապարհները, նրանք մասնակցում են այս մրցույթներին։ Այդտեղ պարոն Սանոսյան, մի հարց ուղղակի, այդ մարզային լոտերում Երևանի հետ կապը ներառվում է, հա? Դες արդեն կարող է իրոք շատ լուրջ դիվերսիֆիկացված, այդ փաթեթի վրա էլ ենք շատ երկար աշխատել ենք, 2 տարի արդեն աշխատում ենք եւ տեսնենք, իհարկե կան տարբեր բաներ, կարծիքներ, գնահատականներ, բայց պրակտիկայում կտեսնենք ինչ է, եթե ստացվի իսկապես շատ լուրջ շրջադարձային նշանակության բարեփոխում է սա։ Շատ լավ, եթե այլ դիտարկում չկա, պատահական չի, որ տրանսպորտի հարցին այսքան նվիրեցինք, որովհետև եկեք խոստով հանենք, որ այսօր մեր հանրապետության ամենահրատապ խնդիրներից մեկն է սա, եւ նաեւ կառավարությունը այս հարցում տենց քննարկումների հրապարակային քննարկումներ շատ չի ունենում, բայց մեր եւ կառավարությունը, վարչապետի աշխատակազմը, փոխվարչապետերը, տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, ֆինանսների նախարարությունը լիարժեք ներգրավված են գործընթացում եւ սա շատ կարեւոր արձանագրում է։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը,
Դեմ չկա, որոշումն ընդունված է։